Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մենք այս օրերին ականատես ենք լինում մի իրավիճակի, երբ կոնկրետ խմբերի կողմից փորձ է արվում օգտագործել ժողովրդավարության ընձեռած ազատությունները որպես սանձարձակություններ և անկարգություններ իրականացնելու միջոց և միջոց կրկին վերազավթելու Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի իշխանությունը։ Ընդդիմությունը փչում է։ Ընդդիմությունը կրկին փչում է կեղծ իրականության պղպջակը, որի մեջ բարձր ձայնով ու դեմքի վստահությամբ իրենք իրենց խաբել են, թե կարող են ժողովրդին տասնամյակներ կերեքելուց հետո ստանալ այդ նույն ժողովրդի աջակցությունը։ Եվ ի դեպ, սա այն նույն պղպջակի նման պղպջակ է, որ մեկ անգամ արդեն պայթեց նոյեմբերի 9-ին հաջորդող ամիսներին, իսկ վերջնականապես արդեն խորհրդարանական վերջին արտահերթ ընտրություններին, երբ ժողովուրդը շատ դիպուկ օգտագործեց իր վերջին փամփուշտը և կատարեց իր ընտրությունը։ Եվ այդ պղպջակի միջի մարդիկ հիմա համարձակվում են մտածել, որ կարող են սպառնալով, վիրավորելով, կասկածի տակ դնելով ժողովրդի իշխանությունը, վախեցնելով մարդկանց, Հայաստանում ինչ-ինչ հաջողությունների հասնեն, ստանան մարդկանց աջակցությունը կամ փրկվեն։ Եվ ընդդիմադիրների գործողություններն իրոք միտված են փրկելու կամ փրկվելու, բայց խոսքը բացառապես գողացածի և իրենց փրկության մասին է։ Իսկ մենք վստահ ենք և վստահ պաշտպանելու ենք 2018 թվականին և դրանից հետո մեր ունեցած բոլոր ձեռքբերումները և կանխելու ենք ժողովրդավարության նկատմամբ ցանկացած հարցակում և ամենախիստ ձևով օրենքի դիկտատուրայի տրամաբանության ներքո։ Հիմա նրանք շարունակում են ողջ եռանդով փչել կեղծիքի պղպջակը, չհասկանալով, որ որքան շատ են փչում և որքան մեծանում է պղպջակը, այնքան ավելի ցավոտ է լինելու պայթյունը։ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի պայքարը Հայաստանում չի կարող ստանալ ժողովրդի աջակցությունը, որովհետև նրանք իրենց կառավարման տարիներին գործով, իսկ արդեն հիմա անդիմադիր ժամանակ խոսքով ցույց են տվել, թե որքան շատ չեն սիրում մեր ժողովրդին, բայց նրանք չեն հասկացել, որ մեր ժողովուրդը նրանց չի սիրում ավելի շատ։ Շնորհակալություն։